Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի եւ Հայոց ցեղասպանության թանգարան-ինստիտուտի վերակառուցման աշխատանքները խիստ մտահոգություններ են առաջացրել հասարակության շրջանակներում։ Փորձագետների մի մասը պնդում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ոչ թե վերանորոգում է, այլ պարզապես ավերում է Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը։ Դուք ի՞նչ կարծիք ունեք։ Ես մինչև Քանդել եղել եմ Ծիծեռնակաբերդ մի քանի անգամ։ Լավ էր սարքած, շատ լավ։ Դե հիմա նայիր։ Պրոստը քանդել են, որ այդքան մասսայական ժողովուրդ չգնան։ Դե կամաց-կամաց վերացնելու է, կամաց-կամաց։ Սխալ է, շատ սխալ է։ Տխուր տեղ է դա, ես հիշում եմ մեր անցյալները, որ մեր երկրի վրա մեզ համար նրանք կոտորել են, թուրքը կոտորել ա մեզ։ Շան հետ ընկերություն արա, փետը ձեռքիցդ մի քիչ։ Թուրքը մնում է թուրք։ Ես աշխատել եմ իրանց հետ ստեղ, բայց թուրք ա։ Դառնություն ա էլի, հասկանում ես, այդ դառը կորիզը մեր բերանի մեջ ա, երբեք ու երբեք պետք է դուրս չգա։ Հələ մի ասա է ցեղասպանություն, խի ենք ասում, ով ա ապրել ցեղասպանություն, որ ազգն ա ապրել, ասորիները, հույները, հայերը, վրացիները, ով ա ապրել, մոռանում են իրանք, բայց առաջինը մենք ենք, որ Ծիծեռնակաբերդը կառուցվել ա ցեղասպանության հիշատակին նվիրված։ Ոնց կարելի ա Ծիծեռնակաբերդը չսիրել, ոնց կա եկեղեցին չսիրել։ Մեր պատմությունը չէ, մեր հիշողությունն են քանդում։ Դու եղել ես Ծիծեռնակաբերդում։ Քանի անգամ։ Չես հիշում, չէ՞։ Ես էսքան երեխա ժամանակ հենց սարքել են, միշտ եղել եմ։ Ամեն տարի գնում եմ Ծիծեռնակաբերդ մեր զոհերի հիշատակը հարգելու համար, որոնք ընկան թուրքերի յաթաղանից։ Մենակ ցավ չի տալի, դարձել ա տալին, չեն ավիրում։ Ղարաբաղը բարբարով ասում, բոլորը սվաղում է։ Էն ինչ սվաղ չգիտես ինչ է։ Մասկերով կա էլի։ Գիտեմ, որ իրան սրտով չէ այդ հուշահամալիրն էլ, Ծիծեռնակաբերդն էլ, այդ կոտորումն էլ։ Դե եթե հանեն, ուրեմն հայ ժողովուրդը էլ խի ապրում։ Ավելի լավ է էդ համատի հենց այդ քարերի տակ էլի։